Շատ լավ տրամադրությամբ գիտեք ինչ կան եմ երազել այս օրվա որ մեր ժողովուրդը առանց խախտումների, առանց փողերցնելու, առանց ճնշումների հանգիստ իր կամքով գանդրության երևի իմ կյանքի 18 տարիները նվիրել եմ դրան գեր կարևոր եմ միշտ համարել արդարընտրությունները երկրում արդարընտրություններ լինեն մնացած ամեն ինչ տեղը կլինի ես միշտ էլ կարծիքին եմ եղել որ երկը թե դահլիճում է թե դրսում է ու լավ արդյունք տալու ելքը բոլորով մենք դառնալու ենք։ Միանշանակ այսօրվա և ապագայի և անցյալի լավ թողածը լավ հիշողությունները վառ պահելու և դրանք շարունակելու։ Պարոն Սարգսյան, քարոզարշավի ընթացքը ինչպես եք գնահատում, ըստ ձեզ ինչպիսին էր այս 13 օրվա քարոզարշավը։ Իմ մասնակցած ընտրությունների լավագույն քարոզարշավներ քարոզիչների հավասարության հնարավորությունների և ամեն ինչի առումով։ Միակ թերությունը, որից անընդհատ բողոքել եմ կարճ ժամանակներ, միգուցե դա մեր համար նշանակություն ուներ, որովհետև մեր դաշինքը նոր ձևավորված էր, բայց մնացած առումներով կարծում եմ այն ովքեր որ արդեն հանրությանը հայտնի էին, իրենց համար դա էլ խոչընդոտ չէ։ Այդ թերությունը միայն մեզ էր վերաբերում։ Հանրապետական կուսակցությունը հաճախ բարձրաձայնում էր ինչ-որ չարաշահումների, այսինքն պաշտոնական դիրքի և այսպիսի բաների մասին դուք նման բաներ նկատել եք։ Գիտեք, ցանկացած մեկը կարող էր այդ բարձրաձայնել իմ կարծիքով բացի հանրապետականից։ Իրենք լավ կանել լռեն է, թարումով սիրուն չի, կասեր իրենց կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը։